Կարևորը գործն է, չէ՞։ Հասալս ու։ Հազարեն, մենք գրեթե 100% համոզված ենք, չէ՞, որ Շահամյանների ու Ատունցների ընտանիքի անդամներից մեկը չոր ձևով կապված է սպանությունների հետ։ Ենթադրենք, հետո։ Գիտենք նաև, որ հանցագործը կամ նրա հանցագիծը փոխել էր ձայնը, որ իրան չճանաչենք ու վիրավորա ուսից։ Հաղով, դու մորանում ես, որ ես եմ դա քեզ ասել։ Վասա, ինչ ես մտածել։ Ես ճշտել եմ, որ Շահամյաններից ու Ատունցներից ոչ ոք չի դիմել հիվանդանոց օգնության համար։ Բայց դա չի նշանակում, որ պիտի համոզված լինենք, որ նրանցից ոչ ոք վիրավոր չի։ Գիտենք նաև, որ հանցագործը վիրավորա ուսից, բայց թե ինչ կարգի, դրա մասին ոչ մի տեղեկություն չունենք։ Հնարավոր է վնասվածքը շատ աննշան է ու հանցագործը կարողանում է դա ճարպկորեն թաքցնել։ Չեմ ժխտում։ Հնարավոր է, որ փամփուշտը կերծել է ուսը։ Ես առավոտյան խոսել եմ Շահամյանների ու Ատունցների ընտանեկան բժիշկների հետ։ Նրանք համաձայնվել են մեզ օգնել։ Ու հիմա իմ մշակած պլանի համաձայն, առանց կասկած հարուցելու, որ մեր մարդիկ են, իրանք փորձում են ճշտեն։ Նրանցից իրոք ոչ ոք ուսից վիրավոր չի։ Ճիշտ ես մտածել։ Ես ազատ եմ։ Հազարյան, ես ուզում եմ, որ դու մի բան հստակ գիտակցես։ Ես այս պաշտոնին չեմ ձգտել։ Ինձ առաջարկել են, ես էլ համաձայնվել եմ։ Ես չլինեի, ուրիշին էին վերել։ Հիմա ես ազատ եմ։ Հա, ազատ ես։ Պարոն Շահամյան։ Պարոն Շահամյան։ Կարդերը։ Բարև։ Բարև։ Ինչ է եղել, որ առավոտյան սենց եկել եք։ Առանձնապես ոչ մի բան։ Մեր առօրյա աշխատանքն է։ Տան բոլոր անդամները տանն են։ Հա։ Դե բոլորին կանչեք, որ բոլորի պատասխանը միանգամից տամ։ Լավ, դե ես կանչեմ, հա։ Հանրապետությունում գրիպի համաճարակ է։ Դե չարաբաստի գրիպի համաճարակը կանխելու համար, որպեսի մարդկանց շփումը հնարավորինս քիչ լինի, մենք ինքներս ենք գնում տները պատվաստուն կատարելու համար։ Ես վախենում եմ սրսկվելուց։ Հայկ ջան, ու դու երեխա չես։ Հայկը չի փոխվել, Հայկը նույնն է մնացել։ Հայկ ջան, հանգիս եղի։ Ներարկումը թևից է ու փոքր ասեղով։ Թևից։ Դե պատրաստվենք, ով է առաջինը։ Thank you.
Դավիթին էլ կանչեք, որ վերջացնի։ Լավո, արի դու ես մնացել։ Լավո։ Լավ ջան, արի։ Բժշկուին քեզ է սպասում։ Բժշկուի դու կարաս արդեն գնաս։ Չէ, Դավո, ոնց գնա։ Թող քեզ էլ պատվաստի, ախր չգիտես ինչ վտանգավոր վիրուսներ են։ Դավիթ ջան, սա շատ վտանգավոր վիրուս է։ Եթե դու չներարկվես, ընտանիքի անդամների ներարկումը արդեն անիմաս կդառնա։ Վերջացրու։ Երեխա ես։ Էդ դուք եք ձեզ երեխու պես պահում։ Դաժը խնդալու է, գրիպից եք վախենում։ Դե մոռացել եք շուրջներս ինչ է կատարվում, հա։ Ոչինչ, մեկը մեզ քիչ է մնացել ապրելու։ Մանադես Դավո հալալա։ Հիմա մենակ մեկնաբանությունն ենք պակասում։ Ինչի տեսի հայք։ Ներողություն բժշկուի, դուք կարող եք գնալ։ Ոչինչ, ես կսպասեմ, միգուցե մտքափոխվի։ Չէ, բժշկուի, հաստատ չեմ մտքափոխվի։ Բժշկուի կներեք, Դավոն ուղղակի շատ էմոցիոնալ է։ Դավո, ոնթա։ Բժշկուին քեզ է սպասում, երկաց որ գնա աղջիկ։ Ոչ, իմանը չեմ անի։ Ինչ տարբերություն, մա մի օրից մեռնենք թե մի ամսից, հա։ Դավո։ Հա, Վահան, թե կարող ասես այդպես չի։ Просто сейчас կարող է բախտս բերի մի քիչ շուտ մեռնեմ ու չտենամ թե շուրջս ինչա կատարվում։ Դավո, ամոթա քեզ ավաքի։ Թող մամ ես գնում եմ։ Հանգստացի, չլսեցիր բժիշկն ասեց, որ էլ կյանքին վտանգ չի սպառնում, հանգստացի։ Ես դիմելու եմ ոստիկանություն, թող ամեն ինչ անեն բռնեն դրան։ Ախր ես չեմ հասկանում, ոնց կարելի է մարդ գցել մեկին այդտեղ ու թողնել փախնել։ Իսկ եթե տղաները ժամանակին չհասցնեն ժաննային հիվանդանոց։ Լավ, Մոն, արել եթեներով չխոսանք, հա։ Բարեբախտաբար ամեն ինչ լավ է ավարտվել։ Դեռ չի ավարտվել։ Միչև ժամին չբացի աչքերը, չխոսա, ես չեմ հանգստանա։ Ինձ մոմ կարևոր զանգա չեմ կարել, չպատասխանում։ Պատկերացրու, որ վաճ, հնարավորը, որ ուշքի գա։ Ոնց թե ուշքի գա։ Դու հասկանում ես այդ ինչը նշանակում։ Գիտեմ, Անժել, եթե ուշքի եկա ու խոսած, ես կորած եմ։ Մենակ դու չէ, եթե քեզ բռնեցին, իմ վրա էլ դուրս կգան։ Ոչ մի բան չես բաշարում, նորմալ անես։ Եթե չէիր կարողանում սպանել, գոնե նույնց անեիր, որ դեմքը չտեսներ։ Անժել, դու չես հասկանում, որ հիմա մեղավորներ փնտրելու ժամանակը չի։ Դու ավելով հիմա ասա, ես ինչ անեմ։ Որ ժաննան երբեք ուշքի չգա, երբեք, հասկացար։ Ալո, Վիգեն, ինչ այդեղ կատարվում, ինչ եղավ։ Մի րոպե, անժաշկից բան է պետք չի անեմ, գիտես։ Չհասկացա։ Լավ, ես հետո քեզ կզանգեմ։ Ճնշումն է իջել, շատ ցածրը։ Ճիշտ ասած, ես էլ իմացա, թե հիվանդն է վատացել, երբ կանչեցիք։ Ճիշտ կլինի, եկեք գնանք կողքի պալատ, դուք էլ մի շպարկեք, լավ։ Չէ, շնորհակալ եմ, ես ուզում եմ քրոջս կողքը մնալ։ Ձեր քույրը անընդհատ հսկողության տակ է։ Ձեր ներկայությունը հիմա նրա կողքին անհրաժեշտ չի։ Ճիշտ կլինի, մի քիչ շպարկեք, ուշ քրոջը կասեմ ձեզ դեր կտա։ Մոն, որ բժիշկ ասում է, ուրեմն անհրաժեշտ է, պետք չի հակաճառել։ Այո, արի գնանք պարկի, համել որ ժաննա ուշքի գա, դու ավելի տեսք ունես։ Այո։
Ես կյանքում իմ քիթը չեմ խոթել ուրիշների գործերի մեջ։ Բայց երբ որ այդ սկսում են ուրիշները անեն, այդ հեչ իմ դուրը չի գալիս, ազգա։ Մարդիկ խոսում են, որ բարի Սարամիճը ինչ-որ մեկի զակասով որոշել է ինձ գծերից գցի։ Դու կուրս ես այդ մասին։ Բարի Սարամիճը իր պլանների մասին իմ հետ չի կիսվում։ Բայց ես քեզ կասեմ մեր թեման։ Խոսքս է դեի մասինը, որին դու էլ գիտես։ Ես շատ եմ ես հարցը խորացել։ Հիմա կարամ վստահ ասեմ, որ դու շահագրգռված ես եղել, որ այդ նստի։ Ես քեզ 1000 տարի գիտեմ, Մաքս, ու գիտեմ, որ առանց ասնաբանի ոչի բան չես անի։ Բայց ես պետք է իմանամ, ամեն ինչ դու գիտես, որ ես հարցը շատ չխորանամ։